Լորու Մարկսպետանի տեղեկատվության ու հանրային կապերի բաժնի Մարկսպետանի ժամ հաղորդումն է, բարեցես։ Անցնող շաբաթ նախընտրական քարոզչության նպատակով Լոռի էր այցելել նախագահի թեկնածու գործող նախագահ Սերժ Սարգսյանը, որ ընտրողների հետ հանդիպումներ է ունեցել Ալավերդի, Ստեփանավան, Սպիտակ և Վանաձոր քաղաքներում։ Նախընտրական հանդիպումները միևնույն առանձնահատկություն ունեին նախորդ քարոզչական այցելությունների հետ համեմատած, բացի մեր երկրում առկա տնտեսական ու սոցիալական խնդիրների ու նրանց լուծման ուղղված նախատեսվող աշխատանքների մասին խոսելուց, նախագահը բարձրաձայնել է նաև տվյալ բնակավայրում առկա կոնկրետ խնդիրների ու դրանց լուծման իր տեսլականի վերաբերյալ, սա նոր երևույթ է համապետական ընտրությունների ընտրական գործընթացներում։ Վանաձորում Սերժ Սարգսյանը մասնակցել է նոր հիվանդանոցային համալիրի ծննդաբերական բաժանմունքի հիմնարկեքին, այնուհետև քաղաքային մարզապալատում կայացած ընտրողների հետ հանդիպման ժամանակ խոսել է արտաքին քաղաքական զարգացումների ու դրանց լուծման ուղղությամբ տարբեր աշխատանքների վերաբերյալ։ Մարզաբնակ ընտրազանգվածի առջև այդ թեմայով ելույթը նույնպես նոր երևույթ է։ Սովորող երեխա չի կորցնելու ուսումը շարունակելու հնարավորությունը։ Եթերում Մարզպետանի ժամն է և մինչ թողարկման հիմնական թեմաներին անդրադառնալն այսօր Մարզպետանում տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության մասին, պատմում է Աննա Բեչենևսկայան։ Աշխատանքային խորհրդակցությունն այսօր անցկացրեց փոխմարզպետ Արսեն Դարփինյանը, նավարչություններից տեղեկացավ ընթացիկ աշխատանքներին ֆինանսական վարչությունն օրինակ նախորդ ամսվա հավաքագրման տեմպերը գնահատում է նորմալ։ Հունվարին աճ է եղել բոլոր հարկատեսակներով 148 միլիոն նախորդ տարվա 116-ի փոխարեն։ Առաջին անգամ նույնիսկ հողի հարկն է բարելավել ցուցանիշը։ Վանաձորում կառուցվող բժշկական կենտրոնի շինարարությունն օգոստոսին է սկսվելու, իսկ ծննդատան աշխատանքներին արդեն մեկնարկ է տրվել։ Ինսուլինի առաջին խմբականակն արդեն Հայաստանում է նախարարի հրամանով հաստատվել է ինսուլինային սրվակների բաշխման ցուցակը և բաշխվել բժշկական հաստատություններին։ Բուժհաստատություններում ըստ գրաֆիկի և առանց խնդիրների է անցնում նաև հետազոտության և խորհրդատվության նպատակով մայրաքաղաքից ժամանող նեղ մասնագետների մոտ բնակիչների ընդունելությունը։ 2013 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ է մտել միասնական եկամտային հարկը։ Հաշվետվություններն այսուհետ հարկային մարմինը կընդունի միայն էլեկտրոնային տարբերակով։ Նույնականացման քարտ կարդացող սարքերը ստանալու համար անհրաժեշտ է դիմել Լոռու Մարզպետանի ֆինանսատնտեսական բաժին։ Հանրապետության տարածաշրջանների համաչափ զարգացման պետական 4-րդ ծրագրով 15 միլիոն դրամ է հատկացվել մարզի գեղարվեստական խմբերի կարիքների, ինչպես նաև մշակութային օջախներու մարգախնդիրների հաղթահարման նպատակով։ Նման ծրագիր իրականացնելու անհրաժեշտությունն առաջացել էր այն բանից հետո, երբ համայնքներում մարզպետի հանդիպումների ժամանակ բարձրաձայնվել էր այդ խնդիրը։ Մարզերի համաչափ զարգացումը ենթադրում է նաև համայնքներում մշակութային կյանքի համաչափ զարգացում։ Այս ուղղությամբ հրատապ ծրագրերով կառուցված կամ վերանորոգված մշակութային տներից և համայնքային կենտրոններից բացի որոշում է կայացվել օգնություն ցուցաբերել կոնկրետ խմբերի մշակութային կյանքի աշխուժացման նպատակով։ 15 միլիոն դրամ 4 հրատապից մարզի պարային խմբերին, մշակութային տներին։ Լոռու Մարզպետանի կրթության, մշակութի, սպորտի վարչության, մշակութի և սպորտի բաժնի կողմից կատարվել է բաշխումը՝ հաշվի առնելով խմբերի ակտիվությունը, նախաձեռնողականությունը, մարզի մշակութային իրադարձությունը, ներին մասնակցելու մշտական պատրաստակամությունը։ Ընտրվել են նաև այն համայնքները, որտեղ մշակույթը ամուր հիմքերի վրա է դրված, չնայած բազմաթիվ խնդիրներին։ Արթուր Նալբանդյանը խորհրդակցության ընթացքում խիստ հանձնարարական տվեց. Բաշխումը կատարել ըստ առաջնահերթության, անաչառությամբ և ամենակարևորը՝ հետևել, որ տրամադրված միջոցները բացառապես նպատակին ծառայեն։ Բաժինը պետք է օգնի նաև անհրաժեշտ նյութերի ձեռք բերման գործում։ Դա կլինի, ասենք, երաշտական գործիքների տեսքով, դա կլինի մշակութային հագուստների տեսքով, և նախնական բաշխում կատարելու վարչությունում դա քննարկվեց, և այդ բաշխումը ներկայացվեց մարզպետին պարոն Արթուր Նալբանդյանին և արժանացավ նրա հավանությանը, և մենք համամասնորեն ըստ համապատասխան համայնքների արկե բաշխում իրականացվել է ըստ տարածաշրջանային կենտրոնների, քաղաքային համայնքների և բնականաբար նաև ընդգրկվել են գյուղական տարբեր համայնքներ։ 15 միլիոնը կհերիքի 22 մշակութային կազմակերպության գումարը, համամասնորեն տրամադրվել է հենց այդքան խմբերի։ Անհրաժեշտ գույք, բարային հագուստ, ազգային տարածներ ձեռք բերելու համար սա անհրաժեշտ և տեղին օգնություն է։ Ըստ ակտիվության ընտրվել են խմբերը հնարավորինս ներառելով բոլոր տարածաշրջանները։ Վանաձորի Հորովել պարի համույթ, Տաթև պարային ակումբ, Կամերային երգչախումբ, Կայանամարզամշակութային կազմակերպություն, Երկի թատրոն, Արվեստի քոլեջ, Ստեփանավանի մշակույթի տուն, Անի պարային ստուդիա, Ալավերդու ստեղծագործական կենտրոն, Մշակույթի կենտրոն, Սպիտակի, Օձունի, Մեծավանի, Մարգահովտի, Արևածագի, Ֆիոլետովոյ և Լերմոնտովոյի մշակույթի տներ, Այգեհատի ազգագրական պարի խումբ, Շիրակամուտի վերածնունդ պարային համույթ, Շահումյանի մարզամշակութային համալիրի։ Սրանք այն կազմակերպություններն են, որոնք ներառվել են 4 հրատապով մշակութային կյանքի ակտիվացման ծրագրում։
2012 թվականին Ալավերդին ճանաչվեց Հանրապետության լավագույն մշակութային քաղաք։ Ալավերդու քաղաքապետի խոսքով այս փաստը ավելի շատ պարտավորեցնում է եւ նպաստելու է քաղաքում մշակութային կյանքի ել ավելի զարգացմանը։ Տարվա ընթացքում Ալավերդում բազմաթիվ միջոցառումներ են անցկացվում, իսկ երկու տարին մեկ նաեւ Թատերական լոռի միջազգային փառատոնը, որը Ալավերդի է բերում հարյուրավոր մարդկանց Հանրապետության տարբեր անկյուններից ու արտերկրից։ Սակայն մշակութային օջախներում խնդիրները քիչ են, եւ այժմ Ալավերդու քաղաքապետարանը այդ խնդիրների մի մասը լուծելու հնարավոր Լոռու Մարտպետյանի կողմից համայնքին տրամադրվող 2 միլիոն դրամի եւ մեր գործընկեր կազմակերպության Counterpart International-ի կողմից առաջին դրամաշնորային ծրագրի շրջանակներում 2013 թվականի համար նախատեսած 4 միլիոն դրամի։ Այսինքն ընդհանուր արդյունքում 6 միլիոն դրամ լրացուցիչ ֆինանսական միջոցներ ենք տնօրինելու։ Այս գումարով Ալավերդու մշակութային օջախների համար ձեռք են բերվելու երաժշտական գործիքներ, սարքավորումներ եւ հագուստներ։ Ալավերդու քաղաքապետարանի գլխավոր մասնագետ Սիլվա Դավթյանը նշում է, որ երկար տարիներ մշակույթի կենտրոնը երաժշտական գործիքների համադրում չի ունեցել։ Կարիքը միշտ կա, որովհետեւ գործիքները մաշվում են, սարքավորումը ները մաշում են, իրենց արդիականությունը կորսում են։ Եթե մենք կարողանանք այսպես մի անգամ 2 միլիոնը առնենք, մեկ մյուս անգամ էլի հատկացում լինի, էլի ձեռք բերենք ինչ-որ բան, կամաց-կամաց մեր վիճակը կլավանա։ Counterpart International կազմակերպության հայտարարած դրամաշնորհային ծրագրի գումարները ծախսվելու են գույքի ձեռքբերման համար, սակայն նպատակը քաղաքում նոր փառատոնի հիմնադրումն է, ասում է քաղաքապետը։ Բոլոր մշակութային մեր կազմակերպությունների երկի պարիթատրոնի ժողովրդիկների համույթի երիտասարդական թատերական ստուդիայի Գեղարվեստի դպրոցի սաների գեղագիտական աշխատանքների ասենց համալիր մի հատ միջոցառում, որը տրամաբանական կլինի նաև հաշվի առնելով ծրագրի իրականացման վերջնաժամկետը։ Փառատոնային ծրագիրն այժմ մշակման փուլում է, այն հավանաբար կկայանա այս տարվա ամռանը։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Ինչպես տեղեկացրել էինք նախորդ թողարկման ընթացքում, անցնող շաբաթ Լոռու մարզի Գուգարք համաբուժարանում այրաքաղաքի ժամանած բժիշկները անցկացրին անվճար բժշկական խորհրդատվություն։ Լոռեցիները հնարավորություն ունեին դիմելու Երևանի համալսարանական կլինիկայի նյարդաբան, սրտաբան, անոթային վիրաբույժ և սոնոգրաֆիստ մասնագետներին, որոնք լոռեցիների ընդունելությունն ու հետազոտությունն իրականացնում էին անվճար։ Բժիշկներն աշխատել են ամբողջ օրվա ընթացքում, բնակիչների կանգատներն էլ տարբեր էին՝ հիվանդության աստիճանների ևս, հիմնականում նյարդային համակարգի ու լայնացած անոթ հետ կապված խնդիրներ էին անհանգստացնում այցելուներին, շատ դեպքերում իրահատությունն անխուսափելի է, բժիշկը խորհուրդ է տալիս չհապաղել։ Երրորդ կարգ եմ գնացել եմ հիվանդանոց, պարկել եմ, լավ չեմ եկել եմ իրանց մոտ, տեսնեմ ինչ են ասում։ Մեկ լուր տարածքային կառավարման նախարարությունից Հայաստանի Հանրապետության փող վարչապետ, տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանը ընդունել է համաշխարհային բանկի պատվիրակությանը հայաստանյան գրասենյակի տնօրեն Ժան Միշել Հափիի գլխավորությամբ։ Հանդիպմանը ներկա է եղել նաև ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահ Անդրանիկ Անդրեասյանը և ջրային տնտեսության զարգացման ու բարեփոխումների ծրագրերի իրականացման գրասենյակի տնօրեն Ադիբեկ Ղազարյանը։ Քննարկվել են ոռոգման համակարգում համագործակցության առնչվող հարցեր։ Փողվարչապետը նշել է, որ ոռոգման համակարգի զարգացման խնդիրները շարունակում են առաջնային լինել Հայաստանի Հանրապետության կառավարության համար։ Առաջիկա տարիներին նաև մեծ ուշադրություն է դարձվելու ջրամբարաշինության ոլորտին։ Նա շնորհակալություն է հայտնել համակարգի զարգացման ու վերականգնման գործում համաշխարհային բանկի օժանդակության համար։ Կողմերը քննարկեցին նաև ոռոգման համակարգում իրականացվելիք նոր ծրագրի կառուցվածքին ու բաղադրիչներին առնչվող հարցեր։ Մասնավորապես նշվեց, որ այս ծրագրի հիմնական բաղադրիչը ևս լինելու է ենթակառուցվածքների զարգացումը։ Այս մասին տեղեկացնում է տարածքային կառավարման նախարարության հասարակայնության հետ կապերի բաժինը։ Եթերում Մարզպետանի ժամն է, թողարկման այս հատվածում համայնքային նորություններ։ Նախկինում հունաբնակի աղդան համայնքը 235 բնակիչ ունի, 1990-ական թվականներին գյուղի հույն բնակիչների մեծ մաս արտագաղթեց Ցունաստան, դատարկ առանձնատներում վերաբնակեցվեցին հայ ընտանիքներ։ Եղդանի բնակիչների հիմնական զբաղմունքն անասնապահությունն է, գյուղի առջև ծառացած սոցիալական խնդիրներից եղդանցիներն առանձնապես կարևոր են գասիֆիկացման խնդիրը։ Լրիվն էլ մեծամասնապես եկած են ոնց որ, այտենց դե հունական գյուղը պարզա որ Հունաստան են գնացած, ամեկը մի տեղից երկրաշարժից հետո եկես սենց ոնց որ ես մեր գյուղապետն է տեր այղե տները տվե, մենք սենց մեջ ապրում ենք, մեր տները չի։ Տիկինալան ու իր հարևանուհին շաբաթը մեկ հավաքվում վառում են փոքրիկ փորն ու թխում երկու մեծ ընտանիքների մի քանի օրվա հացը, էլեկտրական վառարաններում կամ ջեռոցներում հաց թխել տանտիկինները չեն պատրաստվում։ Օրինակ ինձ մար հետաքրքիր է հենց այս պայմաններով իմ երեխեքի համար ոնց որ ինձ մար էս ավելի լավ է, ավելի բանով եմ անում,
Փորվառելու անհրաժեշտ ջերմաստիճանի հասցնելու գործն ամենադժվարն է, փայտի փոխարեն օգտագործում են ծխոտ ու ծառերի ճյուղեր, փայտն այստեղ թանկ է գնելու հնարավորություն էլ չկա, թեև տիկինալան գիտի, որ համեղ հաց թխելու գաղտնիքը նաև վառելափայտի տեսակից է կախված։ Խոտը կովերին ենք տալի, կովերից մնացած խոտերն են ծլնում, ծխնոտները, որ խոտը, որը հեչ լավ չի լինում, կովը չի ուտում, այդ խոտով արդեն վառում ենք, այտենց հա, եթե վառելիք ենք ունենում, ավելի լավ, հացը ավելի համովալնում։ Եղտանի գազիֆիկացման հարցը վերջերս է լուծվել։ Կապույտ վառելիքը հասել է այստեղ, սակայն բոլոր բնակիչները չէ, որ հասցրել են գազը առանձնատներ հասցնել։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Անտեսելով սաստիկ ցրտերը, լեջանցի տղամարդիկ օրվա մեծ մասն անցկացնում գյուղի հանդիսությունների դահլիճում, որի շինարարությունն անավարտ է մնացել։ Թեման շարունակում է Մերի Կոլոլյանը։ 4 տարի առաջ սկսված շինարարությունն անբարեխիստ շինարարի պատճառով ձգձգվել է։ Գյուղացիների հավաքատեղի հանդիսությունների դահլիճի պատերն են կառուցված եւ լուսամուտներ է տեղադրված։ Մնաց թերի չավարտված դրսի աշխատանքները, ամրացումները կատարվեց, ներքին հարդարման աշխատանքները մնացել են։ Նարդու խաղ ընկերների զրույցի թեման գյուղատնտեսական խնդիրներն են։ Վերջերս Լեջանում կաթի գինը բարձրացել է 90-ից դառնալով 120 դրամ, սակայն դա գյուղացիներին արդեն չի ոգևորում, քանի որ անասունների կատվնատվությունն արդեն նվազել է։ Խոտը քիչ եղե։ Կաթը էժան եղե։ Հիմա էլ է 90-ով արձնում։ Դա չգիտեմ, չեմ էլ հատնում։ Մեր Երևանից քիչ տարբերվի կաթի գինը գեղամ։ Բայց շատ-շատ է տարբերությունը։ Հողագործությամբ Լեջանում գրեթե չեն զբաղվում, գյուղը համարվում է կարկտահարության գոտի և եղած վարելա հողերը օգտագործվում են որպես խոթարքներ։ Սովետի վաղցի սոլխոզի ժամանակ 585 հեկտար վարելա հող ունենք, մի քառակուսի մետրան վարելան ցանել չէր մնում, իսկ հիմա 20%-ն էլ չի ցանում, մի 10% կամ ցանում են կամ չէ, սա լերկեն թանկ։ Տեխնիկա չկա, կարքին, սախինացած բանը։ Լեջանում հիմնականում զբաղվում են անասնապահությամբ, գյուղն ունի 1300 կլու խոշոր եղջերավոր անասուն։ Ընդ որում ոչ մի մետր խոթարք չունենք, խոտի կուտակումը մենք կատարում ենք մեր, ասենք, մարզի սահմանները, հիմնականում Տաշիրի վարչական տարածքից, մեզ մոտից մոտավորապես 50 կիլոմետր հեռավորության վրա։ Լեջանցի կանանց ու հարցերին տարվա շրջանում կարելի է հանդիպել միայն գյուղից այդ աղբյուրների մոտ։ Գյուղն օրական 5-ից 6 ժամ ջուր է ունենում, ասում են, սակայն փոքր երեխաներ ունեցող ընտանիքների կանայք նախընտրում են օգտվել աղբյուրի ջրից, որն ըստ իրենց ավելի մաքուր է։ Դժվար է, բայց ինչ կարող ենք, արդեն համակերպել ենք։ Լեջանի գյուղապետ Սասուն Մարգարյանը պնդում է, որ գյուղը ջրամատակարարման խնդիր չունի, պարզապես ջրի ներքին ցանցը 40 տարվա կառույց է և վնասվել է 1988-ի երկրաշարժի ժամանակ։ Եվ ջրի կորուստը 10%-ներ է կազմում։ Այ պատկերացրեք, եթե ասենք, նու ունենք 330 ծող, բայց մոտ 200 տուն, որ մեջը ապրում են, ասենք, տուն կա 2 ծող, էլի։ Եվ մեր ջրամբարի տարողությունը 200 խորանարդ մետր, այսինքն մոտ 200 տոննա։ Եվ ամեն օր մեր ջրամբարը լցվում է, ու ամեն օր դա տրվում է գյուղին, այսինքն յուրաքանչյուր տան մոտավորապես 1 տոննա ջուր է հասնում։ Գյուղապետը նշում է, որ աղբյուրներից հոսող ջուրը և լեջանցիների առանձնատների խմելու ջուրը իր որակով չի տարբերվում, երկուսն էլ սպառողներին են հասնում նույն ջրամբարից։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և համայնքային մի քանի նորություններ մեկ տեսաշարով։ Հայ-վրացական սահմանին գտնվող Ջիլիզագյուղի բնակիչները բուժօգնություն ստանում են գյուղապետարանի շենքում տեղակայված բուժկետում։ Բուժքույր Անահիտ Ղազարյանն ասում է, որ առաջին օգնության համար նախատեսված բոլոր հարմարությունները ունեն, իսկ ավելի բարդ դեպքերում գյուղացիներն օգտվում են Ալավերդու բժշկական կենտրոնի ծառայություններից։ Ջիլիզայից մինչև Ալավերդի 30 կիլոմետր է, սակայն դժվարանցանելի ճանապարհի պատճառով երթևեկելը մոտ 2 ժամ է տևում։ Հիվանդներն էլ Ալավերդի տեղափոխվում են ինչպես պատահի, համագյուղացիների մեքենաներով, նույնիսկ բեռնատարներով։ Գյուղացիներն ասում են, որ նկատի ունենալով պետական սահմանին գտնվող գյուղի կարևոր նշանակությունը և այնտեղ բնակվողների առողջության պահպանման խնդիրները, անհրաժեշտ է Ջիլիզայի բուժկետին կամ գյուղապետարանին ամրակցել մեկ շտապօգնության մեքենա։ Հակառակ դեպքում դրա բացակայության հետ կապված այստեղ մշտապես արտառոց դեպքեր են արձանագրվում։ Մասնավորապես ամիսներ առաջ ծննդկանքին իր երեխային Լույս աշխարհ բերեց Ջիլիզ Ալավերդի ճանապարհին Անտառում։ Ընդ որում ծնունդ ընդունողները ակամայից դարձան մեքենայի վարորդը և տղամարդ ուղևորները։ Եկացա, տեղ որ ծուր ցավ ունեմ, առաջին ամուսնուս արթնացրի, հետո
արդեն կեսուրից ու կեսարից արտնացի։ Հո մաշինա բռնեն գնանք Ալավերդի։ Մաշինին զանգեցինք, եկավ, միջև պատրաստվեցինք բանում, ճամփան գանք արդեն։ Գնացինք, մադանի գլխի վերևն եղեն ազատվեց, ճամփում մաշինի մեջին։ Տաշիր համայնքի 2013 թվականի բյուջեն 170 միլիոն դրամ է, սեփական եկամուտների հավաքագրումը նախորդ տարի կատարվել է 92%-ով, թերակատարվել է միայն հողի հարկի հավաքագրումը, պատճառը հողի սեփականատերերի մի մասի բացակայությունն է։ 2013 թվականին Տաշիրի քաղաքապետարանում նախատեսում են շուրջ 50 միլիոն դրամ սեփական եկամուտ հավաքագրել, համայնքի միջոցների զգալի մասն ուղղվում է սոցիալական խնդիրների հաղթահարմանը։ Մասնավորապես համաֆինանսավորվում է քաղաքում գործող բարեգործական ճաշարանները, աջակցություն է հատկացվել նաև տակ ծմեր ծրագրին, այս ծրագրից Տաշիրում օգտվել են 60 տարեցներ։ Քաղաքապետանի կողմից նաև վարելիքի հատկացվում հանրակրթական դպրոցների երեխաների տեղափոխման նպատակով։ Դասագրքերը ամեն տարի վատ ապրող ընտանիքներին, սոցիալապես անապող ընտանիքներին, համարյա փարոսի ցուցակներին համապատասխան բոլոր դասագրքերին արժեքը քաղաքապետարանը վճարել է, տրադիցիան վաղուց է գալիս։ Այդպիսի ծրագիր նյութական օգնություն ենք տվել բազմաթիվ քաղաքացիների 10,000, 20,000 դրամի չափով։ Չոչկան գյուղի բազմաթիվ խնդիրներից մեկն էլ խմելու ջրի բացակայությունն է։ Գյուղացիների խոսքով անհիշելի ժամանակներից իրենք ստիպված են ջուրը դույլերով աղբյուրներից կրել և խնայողաբար օգտագործել։ Գյուղացիները կարոտով են հիշում այն ժամանակները, երբ գյուղն օգտվում էր լալվարսարի բնական աղբյուրներից։ Չոչկանցիների խոսքով որական ամենակիչը գոնե երկու անգամ ստիպված են լինում հասնել մոտակա աղբյուր և ջուր կրել։ Գյուղապետ Արկադի Թամազյանի խոսքով նախորդ մի քանի տարվա ընթացքում գյուղապետարանը բազմաթիվ պարտքեր է կուտակել և անգամ պարտքերի բացակայության դեպքում էլ տեղական բյուջեն չի բավականացնել խմելու ջրի խնդիրը լուծելու համար։ Սակայն գյուղապետի խոսքով կառավարության նախաձեռնությամբ ասիական զարգացման բանկի վարկային ծրագրով այս տարվա առաջին կիսամյակում կսկսվեն նախագծման, իսկ երկրորդ կիսամյակում էլ նոր խմելու ջրագծի շինարարական աշխատանքները։ Կանիստրնի մեջն են գածում գարուտի աղբիրը ճամփու վրա։ Գնում լքսում վերում, երկու օրը մի հետ, երեք օրը մի հետ գնում են տերում։ Առանձին մի բան է լալում չթող, ամենակարևոր ջուրն է։ Սպիտակում քաղաքացինական ծրագրերի իրականացումն արդեն երկար տարիներ բախվում է քաղաքի գլխավոր հատակագծի բացակայության փաստին, ինչը դժվարացնում է նպատակային հողահատկացումներին, վերջին հաշվով քաղաքի բնականոն զարգացմանը։ Այս ամենին գումարվում է նաև այն հանգամանքը, որ Երևան Բագրատաշեն Մայրուղին անցնում է Սպիտակով, և մեր երկրում գործող կարգի համաձայն Մայրուղու երկու կողմերում գտնվող հողերը տնօրինում է քաղաքացինության նախարարությունը։ Այն իր հերթին բերում է թույլտվությունների և քաղաքացինական ծրագրերի հաստատման ձգձգումներ, հաջող բյուրոկրատական քաշքշուկներ։ Իսկ լուծում ստանալու դեպքում էլ քաղաքացինական և քաղաքի զարգացման հեռանկարի առումով գոհացուցիչ չեն, ասում է Սպիտակի քաղաքապետը։ Սպիտակի քաղաքապետանում նախատեսում են առաջիկա տարիներին պատվիրել և ստեղծել Սպիտակի գլխավոր հատակագիծը, որը կկարգավորի քաղաքի զարգացման առաջիկա 20 տարիների ծրագիրը։ Համաձայն այդ փաստաթղթի մենք ունենանք շատ ավելի բարետես, բարեկարգ քաղաք, որտեղ խառնված չեն լինի տարբեր տեսակի, ասենք, բնակարանները, արդյունաբերական ինչ-որ այլ կառույցների հետ և այլ, այսինքն քաղաքաշինական նորմերը ամբողջությամբ կպահպանեն և քաղաքն էլ կունենա նաև հեռանկարային զարգացման ուղղությունները։ 1997 թվականին Ստեփանավանի նախկին քաղաքորթի կոմունալ տնտեսությունը վերափոխվեց և դարձավ բացվածնետ իրական ընկերություն, որն իրականացնում է ամենօրյա պահանություն և փողոցների ամենօրյա մաքրում։ Ռազմիկ Պապյանն արդեն 22 տարի ղեկավարում է կառույցն ու նշում, որ այս ընթացքում սահմանակրման գրաֆիկի խախտման դեպքեր չեն եղել։ Բավականացնում է թե աշխատողների թիվը, թե տեխնիկական միջոցները։ Ծմրանամիսներին բացի աղբանությունը իրականացվում է նաև ձյան մաքրում, ինչի համար տնտեսությունը ձեռք է բերել ձյուն մաքրող մեքենաներ։ Բացի աղբատալ մեքենաներից ունենք նաև ձյուն մաքրող, ավլող մեքենաներ, 200 ձիլ մեքենաներ, ունենք ձյուն մաքրող տրակտոր, տեխնիկան լրի բավարարում է։ Կոմունալ տնտեսությունն այժմ 33 աշխատող ունի։ Ստեփան Ավանի քաղաքապետարանի կողմից նախորդ տարի սահմանակրման համար հատկացվել է 32 միլիոն դրամ։ Քաղաքում տեղադրված են պոլիեթիլենային աղբար կղտոպրակներ, որոնք ամենուր դատարկվում են, իսկ բազմաբնական շենքի բակերում տեղադրված են մետաղյա աղբամաններ, որոնք նախատեսված են կենցաղային աղբի համար։ Կոմունալ տնտեսության ղեկավարը բնակչության վերաբերմունքից դժգոհ է, իրենց աշխատանքը չեն գնահատում, չնայած վերջին տարիներին դրական միտում է նկատվում։ Տարիների ընթացքում մարդկանց հոգեբանությունը փոխվում է արդեն դեպի լավը, դա հիշա բոլորիս։ Առաջ եթե ասենք
պոտենցիալ թափողներ ասենք կային, չէ, բայց անտարբեր մարդիկ էլ կային, որոնք եթե անտարբեր ես, դա հետագայում դառնում ես պոտենցիալ թափող, բայց հիմա անտարբերությունը վերացվել է արդեն, շատ բնակիչներ արդեն թափողին իրենք են արդեն Սաստում իրենք են թափողի ձեռքը բռում, դա արդեն գովելի է։ Առավոտյան ժամը 10-ին կոմունալ տնտեսության աշխատակիցներն արդեն ավարտած են լինում իրենց աշխատանքը։ Այժմ մեկ անձի համար աղբանության վճարը սահմանված է 100 դրամ։ Նախորդ տարվանից տեղական տուրք է համարվում եւ վարձավճարը հավաքագրում են քաղաքապետարանի համապատասխան աշխատակիցները։ Ստեփանավան քաղաքի բնակիչներն էլ քաղաքի սանիտարական վիճակից գոհ են։ Աղբանության շատ հոյակա, ամեն ինչ լավ է։ Մուսորեն։ Հա։ Նորմալ կուլտուրն տղեկ են աշխատում են ամենօր սիրուն կուլտուրն քաղաքը ուակնում շատ մաքուր է մեր քաղաքը մաքուր է ամեն օր մայթերից լրիվ Գարնան եւ ամրանամիսներին Ստեփանավան քաղաք բազմաթիվ հովեկներ են այցելում իսկ վերջին տարիներին հովեկների թիվն ավելացել է հենց այն այդ պատճառը որ քաղաքի բնակիչներն էլ ավելի ուշադիր են քաղաքի մաքրության հարցում Մերիկոլոլյան Արման Տիտանյան Մարսպետարանի ժամ Սպիտակի վարպետների թաղամաս ամենայն հավանականությամբ վերջնական տեսք կստանա առաջիկա 4 տարիներին։ Թաղամասի կենտրոնական հատվածում կկառուցվեն արհեստանոցներ, հանգստի վայրեր, զբոսաշրջիկների ու ընդհանրապես մայրուղով երթևեկողների համար։ Այն կխթանի զբոսաշրջության զարգացումը եւ եկամուտներ կբերի քաղաքին, կանխատեսում է Սպիտակի քաղաքապետարանը։ Սպիտակի վարպետների քաղաք թաղամասում գրեթե ամբողջությամբ ավարտված են բնակչության կենցաղային խնդիրների հաղթարմանը եւ ենթակառուցվածքների ստեղծման ուղղված աշխատանքները։ Կառուցվել են բարեկարգ փողոցներ եւ ճանապարհ, տեղադրված է գիշերային լուսավորության համակարգ։ Առանձնատներ ունեն անհատական ջրամատակարարում եւ գազամատակարարում։ Ջուր էլ կա, գազ էլ կա, ամեն ինչ էլ կա։ Սպիտակի քարամյա զարգացման ծրագրով նախատեսվում է կառուցել նաև նոր մանկապարտեզ 150-ից 200 երեխայի համար։ Սակայն թաղամասում դեռևս չեն սկսել անվանը բնորոշ զբոսաշրջային նշանակություն ունեցող օբյեկտների շինարարական աշխատանքները, ինչը նախատեսված է թաղամասի կառուցման քաղաքաշինական պլանով։ Ծրագիրը կազմվել էր այդ տարածքում կենտրոնական հատվածում, որը ազատ է այս պահին, հենց այդտեղ կառուցել տներ, բնակարաններ, իրենց արհեստանոցները, որտեղ 4 մասնագիտությունով վարպետներ իրենց գործունեությունը պետք է ծավալեին, իրենց արտադրանքը վաճառեին, հենց տեղում պատրաստեին եւ վաճառեին։ Այս խնդիրը նույնպես տեղի գտել Սպիտակի զարգացման քարամյա ծրագրում եւ այդ մասին բարձրաձայնվել է վերջերս քաղաքացիած երկրի ղեկավարի մոտ։ Արձագանքը դրական է եղել։ Ես Սպիտակում հույս ունեմ, որ առաջիկա 4 տարում վարպետների քաղաքը կդառնա առավել ամբողջական։ Լուծվում այստեղ ቱրիզմի զարգացման խնդիրները լուծվում Սպիտակ անունը հայտնի ամբողջ աշխարհում, ճիշտ է ցավալ է երկրաշարժն է դրա պատճառը, բայց բրենդ արդեն սպիտակ անունը եւ արտասահմանցի տուրիստը ձգում տուրիստին ձգում է դեպի սպիտակի ցավոք մինչև այժմ սպիտակը զբոսաշրջիկներին գրավում է դեռևս պահպանվող աղետի հետքերով այս ծրագիրը հնարավորություն կտա պետական մայրուղու հարևանությամբ ստեղծել կանգառ հանգստի եւ հետաքրքիր ժամանց անցկացնելու հնարավորություն այն կխթանի արհեստների զարգացմանը աշխատատեղերի ստեղծմանը հրաչա պապինյան լիդիոլչյան մարսպետարանի ժամ Տաշիրի զբաղվածության կենտրոնում այժմ 335 գործազուրկ է գրանցված, ինչպես նշում է Տաշիրի զբաղվածության կենտրոնի տնորեն Ալիսա Ալեքսանյանը, գործազուրկների թիվն իրականում ավելին է, պարզապես աղքատության նպաստի համակարգից օգտվելու համար շատ գործազուրկներ չեն գրանցվում այս կենտրոնում։ Գործազուրկներին աշխատանքի տեղավորման խնդիրը դժվար է, թափուր աշխատատեղերը քիչ են։ Աշխատատեղեր կան առողջապահության ոլորտում։ Զբաղվածության կենտրոնում ասում են, որ 7 բժիշկ մասնագետի կարիք կա, որը չի համալրվում արդեն մի քանի տարի։ Չի օգնում անգամ այն հանգամանքը, որ պետական հատուկ ծրագրով պատրաստ են հոգալ այս ոլորտի մասնագետների կեցության խնդիրը՝ վճարել կոմունալ վճարները։ Սկզբնական բնակվելու ապրելու համար 100 000 դրամ տեղափոխման ճանապարհածած շատ հիանալի ծրագիր է, բայց չգիտես ինչու այդ ծրագիրը շատ դժվար է, թե հիմա տեղում բժիշկների աշխատավարձն է քիչ, շահագրգռվող է, լուրջ ոչինչ չկա, որ մարդիկ ուզենան։ Զբաղվածության կենտրոնում 12 մասնագիտությունների գծով իրականացվում են նաև մասնագիտական ուսուցման դասընթացներ։ Տնորեն Ալիսա Ալեքսանյանը այս ծրագիրը համարում է կենտրոնի ամենաարդյունավետ ծրագիրը։ Տևողությունը 2-ից 3 ամիս է, վարսավիրություն, սեղանի դիզայն, մատնահարդար ծաղկի դիզայն, համակարգչային օպերատոր, այդպիսի մասնագիտություններ կան, որոնք այդ ծրագիրը լավ է, կատարվում է նորմալ եւ ունենք հաշմանդամների համար պրակտիկայի ծրագիր կա նոր ավարտների եւ
Իսկ հաշմանդամների համար ունենք աշխատավարձի փոխհատուցման ծրագիր։ Վերջին շրջանում գործատուներն ակտիվ համագործակցում են զբաղվածության կենտրոնի հետ։ Նկատելի է, որ ՀՏՍՏ-ը նվազում է ծանոթ բարեկամի միջոցով աշխատանքի տեղավորվելու միտումը։ Մենք շատ ակտիվ այցելում ենք, իրանք են մեզ զանգում, հենց այսօր մենք երկու թափուր աշխատատեղ ստացանք գործատուի ծանգի միջոցով։ Նախորդ տարի Տաշիրի զբաղվածության կենտրոնի միջոցով 60 մարդ աշխատանքի է տեղավորվել, իսկ աշխատանք փնտրողների մեծ մասը 80%-ը կանայք են, քանի որ Տաշիրի տարածաշրջանում տղամարդկանց մեծ մասը մեկնում է արտաքին աշխատանքի։ Կենտրոնում գրանցված տղամարդկանց մեծ մասը հրաժարվում է շինարարպանվորների աշխատանքից, ինչի պահանջարկն ամենաշատն է։ Գլենդել Հիլզը առաջարկել է եւ այլն, ոչ մեկը չհամաձայնեց Սպիտակում այդ շինարարությանը մասնակցել, որովհետեւ իրենք մտածեցին, որ այդ շատ ցածր է վարձատրությունը, համատում են Ռուսաստան հետ, այլ երկրների հետ։ Գործազրկության նպաստ զբաղվածության կենտրոնում սահմանված է 18,000 դրամ։ Հենց այս գումարը ստանալու նպատակով էլ շատերը գրանցվում են կենտրոնում։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Տաշիր բարեգործական հիմնադրամի Լոռու երիտասարդ ծերունդ հասարակական կազմակերպության և Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կազմակերպած երրորդ հանգիստը այս անգամ ևս ծաղկազորում համախմբեց Լոռեցի 300 երիտասարդի։ Կազմակերպեց երգի, պարի և ասմունքի փառատոն։ Երիտասարդները հնարավորություն ունեցան մասնակցել ինտելեկտուալ խաղերի, անցկացվեցին նաև թենիսի մրցումներ։ Լավագույններն էլ արժանացան պատվոգրերի ու պարգևների։ Արդեն երրորդ երրորդի հավաք հանգիստն է։ Անակնկալներով հագեցած 3 օրերից մեկը աջելիորեն համընկել էր երիտասարդների բարեխոս Սուրբ Սարգիս Տոնի հետ։ Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավարը շնորհավորելով երիտասարդներին նշեց, որ Կարեն և Սամվել Կարապետյանները կարևորում են երիտասարդների քաղաքացիական կեցվածքն ու ակտիվ դիրքորոշումը։ Կազմակերպիչներն ասել են, որ 2013-ի երկրորդ երիտասարդական հավաքը չի ուսանա։ Դիտեբ Լոռեցի երիտասարդների ինքնակազմակերպումը հետաքրքիր դրսևորումներ է ունենում՝ տարաբնույթ միջոցառումներ, ակցիաներ ու նախաձեռնություններ։ Լոռվա երիտասարդական միասնություն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ ստեղծվել է մի գեղեցիկ երգ, այն կոչվում է «Ձոն Լոռու երիտասարդներին»։ Պատմում է Վիկտորիա Կարապետյանը։ Ձոն Լոռվա երիտասարդների, այսպես է կոչվում հորովել երկու պարի անսամբլի երաժշտական մասի ղեկավար Էլմիրա Կրոյանի ստեղծագործությունը։ Գրվել է Լոռվա երիտասարդական հասարակական կազմակերպության անդամներից մեկի, Վահե Կրոյանի խնդրանքով։ Շատ դժվար էր այս երգը, օրինակ մի տան մեջ կա 5 տող, մյուս տան մեջ կա 6 տող և ինձ համար դժվարություն էր, բայց ես կարողացա, քանի որ ես շատ ուզում էի օգնել երիտասարդություն։ Որոշեց դիմել հորովել երկու պարի անսամբլի անդամներին, միանգամից համաձայնվեցին ու գործի անցան։ Խոսքերի հեղինակը Տարուն Սիմոնյանինն է, ով նաև հասարակական կազմակերպության նախագահն է։ Կատարում է հորովել երկու պարի մենակատար Արմեն Ներսիսյանը։ Մեծ սիրով եմ ցանկություն հայտնել, երբ շատ սիրելի Կրոյան Էլմիրան առաջարկեց այս երգը կատարելու, ես մեծ սիրով ընդունեցի, որովհետև երիտասարդությունը մեր ապագան է, պետք է ստեղծենք այնպիսի պայմաններ, որ երիտասարդության համար հարթ լինի իրենց ճանապարհը, և եթե այսպես մտածեն բոլորը, մեր հայ ընդհանրապես արվեստից դուրսում ամեն մի հայ անհատ, իմ կարծիքով Հայաստանը կփայլի։ Սրանից բացի Էլմիրա Կրոյանի խոսքով, որովելը ևս նոր ծրագրեր ունի, թե երգերի, թե պարերի առումով։ Կա ժամանակ, երբ խնդիրներ կային, տղաները մեկնել էին հայրենի սահմանները պահպանելու, բայց փառք Աստծո, խնդիրը շատ արագ լուծում ստացավ, կարողացան հաղթահարել դժվարություններն ու լրացրեցին տղաների պակասը։ Որովել երկու պարի անսամբլի երաժշտական մասի ղեկավարը նաև գրի է առել Բուսան Զաքարյանի 31 երգերը, նոտագրել։ Այս հարցում նրան նաև օգնել են։ Երգերի մի 2-3-ը երաժշտությունը լրիվ կորած էր, մեկը Անտոն Քոչինյանի երգը, ուզում եմ անպայման նշել, ես գրել եմ այդ երգերի երաժշտությունը, պահպանելով Գուսանի տաղաչափությունը, Գուսանի լադը և ընդհանրապես իրա բնույթը, ստեղծագործությունների բնույթը, և բավականի լավ երգեր ստացվեց, այնպես որ ես էլ ինչ-որտեղ իմ լուման ունեմ Զաքարյանի երգերի մեջ, որովհետև այն արդեն անմեղ պետք է լինի, ոնց որ մյուս Գուսաններինը։ Եթե ստացվի, նորից երգեր կգտնեմ ու անշահախնդիր սկսածս գործը կշարունակեմ, վերջում ավելացնում է Կրոյանը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։
Երեք թեժ լեռան ստորոտում կրկին անցկացվեց լորված մեր ավանդական ծմերային մարզատոնը, որը համախմբել էր ծմերային մարզաձևերի սիրահարներին։ Շուրջ 10,000 վանաձորցիներ և մարզի այլ համայնքների բնակիչներ թեժ լեռան ստորոտում հավաքվել էին մասնակցելու լորված մեր ավանդական մարզամշակութային տոնահանդեսին։ 43-րդ անգամ տոնվում է, իրոք սա տոնակատարություն է բոլորիս համար, որովհետև այսօրը Վանաձորցիների տրամադրությունը շատ բարձր է, բոլորի մոտ սպորտային տրամադրություն է, այն պայքարելու, մրցելու տրամադրությունը կա։ Ձմեռային մարզաձևերի բոլոր մասնակիցներն այստեղ են գալիս գրեթե ամեն տարի։ Դա նախ եւ առաջ մեր տոնն է, ասում են նրանք, ուշտապում նախ եւ առաջ կատարել մարզական մինիմում։ Այս տոնահանդեսին շատ մասնակիցներ են լինում, ինչպես տեսնում եք, պարանի ձգման հետ կապված ավելի շատ են համախոհները եւ միջավանությունն ավելի շատ է լինում, բայց քանի տարի անց եմ տասնում, ես եմ մրցավարը եւ օբյեկտիվորեն միշտ հաղթում է մարգահույտի թիմը, նրանք ուժեղագույններ են, որովհետև բոլորը նույն ձևով մասնակցում են։ Տոնին հիմնական տոն տվողներն անկասկած օլիմպիական հերթափոխի մարզադպրոցի սաներն են, սակայն նրանցից ետ չեն մնում մյուս մարզադպրոցների սաները, ետ չեն մնում նաև առողջ ապրելակերպի սիրահար վանաձորցիները։ Պարկերից հատկոտու մրցուններին ես գրավեցի առաջ տեղը եւ դրա համար շատ ուրախ եմ։ Ես նույնպես սիրում եմ ակտիվ կյանքով ապրել, ոնց մեկը սպորտային խաղերով, վոլեյբոլ, բասկետբոլ, ֆուտբոլ խաղալն է, հիմա այսօր բարի բախտաբար ինձ հաջողվեց ընդամենը վոլեյբոլի մրցումներին մասնակցել։ Մարզամշակութային բազում ավանդույթներով հարուստ Վանաձորում լորված ձմեռը միակ ձմեռային տոնն է։ Վերջին 14 տարիները արդեն ինքս եմ կազմակերպում, ասեմ, որ ինձ ամենից շատ ուրախացնում է ամեն տարի մեր ժողովրդի այս հոծ բազմությունը, որը կրկնապատկվում, եռապատկվում է, և տեսնելով այս նանուկների դեմքի ժպիտը, ուրախությունը, ես ոգևորություն եմ զգում։ Թեժ լեռան ստորոտում լորեցիները միմյանց հետ մրցեցին ոչ միայն ձմեռային, այլև ամառային մարզաձևերում։ Ուժերը չափեցին, թեպետ այս դեպքում ճիշտ կլինի ասել ինտելեկտը ստուգեցին շախմատի տախտակի առաջ։ Իսկ հաղթողները մրցանակ ստացան մարզպետարանի, քաղաքապետարանի և հովանավորների կողմից։ Կար բազմաթիվ կոլեկտիվներ, նախատեսված չէ ինչ-որ հատուկ կոլեկտիվներ, բոլորը ազատ մրցակցության իրավունք ունեն մասնակցելու։ Այսօր հյուրեր ունենք և ասենք գյուղերից և այլ հավաքներից։ Ռաչապապին Անելի Դիոլչյան, մարզպետարանի ժամ։ Դիտեք նաև մեր վերջին տեսանյութը առանց մեկնաբանության, իսկ ես հրաժեշտ եմ տալիս ցտեսություն և ամենայն բարիք։